Ես ցանկանում եմ մեր հասարակությանը հիշեցնել մի բանի մասին, որը եղել է ուղիղ 6 տարի առաջ, 2018 թվականի սեպտեմբերի 11-ին, խոսքը հայտնի խոսակցության մասինն է, որը հայտնվել է համացանցում այդ օրը, ուրեմն այդ խոսակցության ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետը, ԱԱՀ ղեկավարը, ՀԿՑ պետը քննարկում են, թե ինչպես են կալանքի տանում մարդկանց, ինչպես է դրա մասին տեղեկացվում դատավորներին, ինչ պետք է անի, ում հանդեպ ինչ պետք է կիրառվի, գրավ, կալանք, և այսինքն մինչև դատարանի վերջնական որոշումը իրենք արդեն գիտեն ինչ է լինելու և ցուցումներ է լինում, ու սրա մասին զեկուցումը Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ինչով է սա կարևոր, որովհետև 2018 թվականի ապրիլի իրադարձություններից հետո, իշխանության հեղափոխությունից հետո եւ այդ ընթացքում շատ սկզբունքներ որդեգրվեց, շատ բաների մասին խոսվեց, շատ խոստումներ տվեց եւ սա երևի թե առաջին ամենից ցցուն ապացույցներ, թե ինչքան կեղծային շատ բան է, շատ խոստումներ, ժողովրդավարության բաստիոնը, մնացած դատավորներին զանգեր չի լինելու, իհարկե շատ հմուտ կերպով այդ ժամանակ իրենք այնպես արեցին, որ ամբողջ ուշադրությունը սևեռվեց նրա վրա, թե այն ով արել այդ գաղտնալուսումը, այլ ոչ թե բովանդակության վրա, ինչը ինքնին շատ ավելի կարևոր եւ էական էր։ Դրան հետևեցին արդեն տարիների ընթացքում բազմաթիվ քաղաքական հետապնդումները, դատարանների վրա ճնշումները, կոնկրետ դատավորների հետևից ընկնել ու հասնելու նրան, որ նրանք չլինեն սահմանադրական դատարանը, մնացածը։ Հիմա հարցը հետևյալն է, նույն ձևա մինչև հիմա արվում այդ ամեն ինչը, թե ինչ-որ սխեմա է փոխվել, որովհետև որ արվում է, դա փաստա դրականատեսնենք մենք։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ձեր նշած իրադարձությունների ակտիվ մասնակիցներից մեկը հիմա ձեր շարքերում է, և ես կարծում եմ կարող եմ մամուլի ասուլիս հրավիրել և պատմել, թե ոնց է եղել, ինչ է եղել, հետո դրանից հետո էլի բարձրաստիճան պաշտոնյաներ եղած մարդիկ, այդ թվում ԴԽ-ից, այդ թվում ԱԱՀ-ից, էլի ձեր շարքերում են, կարող է պատմել, ես կարող եմ ասել հետևյալը, որ իհարկե Հայաստանում անկախ դատական համակարգ ունենալու պատասխանատվությունը կրում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և խորհրդարանական մեծամասնությունը։ Արդյոք ես կարծում եմ, որ այսօր Հայաստանում մենք ունենք լիարժեք անկախ դատական համակարգ։ Ոչ, ես չեմ կարծում, որ Հայաստանում ունենք լիարժեք դատական համակարգ, որովհետև եթե դուք այդքան շատ տեղեկացված եք, դուք գիտեք, որ դուք և ձեր խմբակցությունն էլ, խմբակցությունից էլ մարդիկ, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր ձեր ասած առաջվա լծակները մինչև այսօր պահում են դատական համակարգի վրա։ Բայց մենք ընդհանուր առմամբ ուզում եմ ասել ձեզ, որ ընդհանրապես դուք հիմա հարցը տալիս եք որպես ընդդիմության ներկայացուցիչ, և դա նորմալ է, բայց եթե ձեզ թվում է, որ այդ հարցերը չեն հնչում կառավարող մեծամասնության ներկայացուցիչների կողմից, կամ գուցե գիտեք դուք, որ այդ հարցերը հնչում են նաև կառավարող մեծամասնության ներկայացուցիչների կողմից, բայց նաև պիտի արձանագրեմ, որ իմ համոզմունքն այն է, և այդ առումով իմ համոզմունքը որոշակի փոխվել է օբյեկտիվ իրականությունից, որ անկախ դատական համակարգ ունենալը մի քայլանի գործողություն չի։ Օրինակ ես ձեզ ասեմ, իմ համոզմունքը ուզում եմ կիսեմ, էլի կարող է շատ ստանդարտացված թվային պատասխանը, բայց նաև ես եկել եմ այն համոզման, որ Հայաստանում անկախ դատական համակարգի բացակայության արմատները սոցիալ հոգեբանական գտնվում են Հայաստանի իրավաբանական կրթության տիրույթում։ Եվ իհարկե առիթի դեպքում ավելի մանրամասն կարող եմ պարզաբանել,
բայց սա իմ վերջին 6 տարիների համոզմունքն է, եւ քանի որ ես գտնվում եմ ազգային ժողովի ամբիոնում եւ խոսում եմ ընդդիմության եւ ժողովրդի հետ, ես պիտի ասեմ իմ միանշանակ կարծիքը, որ Հայաստանի անկախ դատական համակարգ ունենալը ծայրահեղ անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման համար։ Եթե մենք հետևական չգնանք անկախ դատական համակարգ ունենալու ճանապարով, մենք չենք կարող հաջողություն ունենալ։ Բայց էտել ասեմ, որ կա մի փաստ, որը վկայում է, որ մենք այնուամենայնիվ ոչ ամենացանկալի արագությամբ, բայց գնում ենք անկախ դատական համակարգ ունենալու ճանապարով, որովհետև դատական համակարգի որոշումներից հաճախ դժգոհ է մնում ընդդիմությունը, բայց նաև հաճախ դժգոհ է մնում կառավարող կուսակցությունը։ Այլ բան, որ մեր գործընկերները քաղաքական կոռեկտությունից ելնելով այդ դժգոհությունը կամ հարցերը հրապարակային չեն արտահայտում, բայց ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ աշխատանքային ֆորմատներում այդ հարցերը դրվում են ամենասուր ձևով, և կարծում եմ, որ այս ընտեղն է, որ ընդդիմությունը և կառավարող մեծամասնությունը համագործակցելու մեծ դաշտ ու տեղ ունեն, եթե նպատակը իրոք հենց ինչ որ հայտարարում ենք և թղթի վրա գրում ենք, եթե կենտրոնանանք հենց այդ նպատակի վրա։ Արձագանք։ Գիտեք, այս ամեն ինչը, այս խոսքը նստ պահարությունը ստեղծում, որ սրա մասին խոսում է մի մարդ, ով կողքից վերլուծաբան, այսպես բարի խոսքեր, կամք դատական համակարգի հետ կապված, այնինչ իմ ասացը վերաբերում էր մի դեպքի, որտեղ կոնկրետ այդ ամեն ինչի մասնակից էր, հենց այդ մարդուն էր զեկուցվում, այսինքն ձեզ, այս ամեն ինչը, ու ինչ որ խոսում ենք, իհարկե, դատական համակարգ ունենալը շատ լավ է, շատ ուզում ենք բոլորս դա, հիմա շատեր իրենց մաշկի վրա են զգում այս ամեն ինչի, այդ պատվերները քաղաքական մնացածը, վերջ-վերջո գիտենք, տեսնում ենք, ներսից ենք տեսնում, ու նա ինչ-որ լծակների մասին խոսեց, որ անկեղծ իմ համար հասկանալի չէր, ես չգիտեմ այդպիսի բան, իսկ ընդդիմության շարքերը կարան տարբեր լինեն, երբ որ այս թիմը եղել է ընդդիմություն, չեմ կարծում, որ ամբողջ ընդդիմությունը պիտի նույնականացվի, և այսպես ձեր շարքերը ասելով, ձեր նշած մարդը իմ շարքերում չի ամեն դեպքում, բայց հարցը այստեղ, երկար եք խոսել, ես էլ մի փոքր ավել կասեմ, հարցն այստեղ, հասկանում եք, էլի կարող վատ բառը, բայց ցերողական է, որովհետև կոնկրետ մարդ կա, մարդիկ կան, որոնք դրա մեջ մասնակից են եղել, դուք անդրադառնում եք կոնկրետ մարդու, բայց սեփական անձը կարծես մի կողմ դնելով, ոնց որ ինքը չի եղել, սենց կողքից կարծիքը հանչում, կարծիքը արտահայտում, սա առնվազն արդար չի մեր հասարակության հանդեպ, պատգամավորների հանդեպ, որտեղ բացարձակ ուրիշ բանի մասին էր։ Շնորհակալ եմ արձագանքի համար, դուք խոսում եք մի փաստի մասին, որը հրապարակային է, և ես կարող եմ ձեզ հավաստիացնել, կամ այդ հարցը, հանրությունը ինքը կարող է որոշել, որ այդ խոսակցության մեջ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ որևէ գիծ չեմ անցել և չէի կարող անցնել, որը կհակասեր տրամաբանությանը, օրինականությանը, և այդպես շարունակ։ Ինչ վերաբերվում է, որ դուք ձեր խոսքի մեջ ասում ես, դե տեսնում ենք, ներսից գիտենք, ես էլ եմ այդ ասում, որովհետև եթե ձեր տրամաբանությունը ճիշտ է, դուք ներսից պետք է չիմանայիք, մենք պետք է ներսից իմանայինք, բայց հիմա ստացվել է այնպես, որ դուք ներսից գիտեք, մենք այնքան էլ ներսից չգիտենք, մենք էլ տենց կողքից լսելով գիտենք, այնպես որ շատ լավ, որպես մեղադրյալ, բայց մեղադրյալը ներսից, ինչի ներսից, էդ էլ է պետք կոնկրետացնել։ Իրականում ես թեմայով ասելիք էլի կար, որը կարող էր վերաբերվել դատական համակարգի բարեփոխումներին, բայց ժամանակը չչարաշահեմ, շնորհակալ։